Ես ուզեի ավելացնել, որ ինչպես սովորաբար մեր ծրագրերը լինի Երևանի Երևան, ԱՄՆ-ով թե մեր այլ միջոցառում ուղեկցվում են այս սոցիալական բաղադրիչով և ուզում եմ զերեկացնել, որ շուրջ 23,000 ընտանիքների կդրամադրվեն բարենային փաթեթներ, սրանք ընտանիքներ են սիրիահայ, ընտանիքներ են ակնդամություն ունեցող ազատամարտիկների, զինծառայողների, սոցիալական ինչ-ինչ խմբերի, որոնք մեր ուրեմն բազայում սոցիալական վարչության բանկում առկա են և մենք պարբերաբար փորձում ենք օգտակար գտնվել։ Սա ամանորյա փաթեթ է ըստ էության սննդի տեսքով։ Շուրջ 40,000 մանուկներ կստանան քաղցրավենիքի փաթեթներ, և հարկ եմ համարում նշել, որ 4,000 երեխաներ մասնակցություն ունենան, մենք ձեռք ենք բերել համապատասխան ուրեմն տոմսերը, ավելատարբեր պատրոններում հնարավորություն կունենան մասնակիցը լինելու, ներկա գտնվելու ավանորյա տոնական հանդեսների, միջոցառումների և ներկայացումների։